Աստված սեր է եւ նա լցված է ողորմությամբ, բայց նա նաեւ արդար է։ Վերջին հաշվով մարդիկ կհնձեն այն, ինչ ցանել են, եւ դա այն է, ինչը վախեցնում է ինձ։ Ահա թե ինչու մենք պետք է ասենք նրանց. Թոդ, Ջուլիա, մենք պետք է ասենք նրանց։ Մենք պետք է ասենք նրանց։ Մարդկանց պետք է ասել, ինչը կարող է խաբել, օրինակ՝ հարստությունը։ Մարկոսի 4:19-ում ասվում է. «Բայց այս աշխարհի հոգսերը եւ հարստության խաբեությունը եւ ուրիշ բաների ցանկությունները մտնում են, խոսքը խեղդում եւ անպտուղ է լինում»։ Մեզ դուր են գալիս գեղեցիկ իրերը։ Ինձ դուր են գալիս գեղեցիկ իրերը։ Ես ցանկանում եմ ունենալ, բայց դրանք կարող են խաբուսիկ լինել, դրանք կարող են ստիպել ձեզ մտածել, որ դրանցով կերջանկանաք, բայց իրականում դրանք անկարող են ձեզ երջանկացնել։ Միակ բանը, որ կարող է ձեզ երջանկացնել, Աստծո հետ ուղիղ լինելն է։